Ողջույն։ Civilnet-ի եթերում անցած շաբաթվա կերտ լուրերի եւ ապա տեղեկատվական թեզերի ամփոփումն է։ Այս օրերին բազմաթիվ լրագրողներ ու լրատվամիջոցներ անդրադառնում են Արցախյան երկրորդ պատերազմի թատերամբեմում 1 տարի առաջ տեղի ունեցած զարգացումներին։ Նաև հետադարձ հայացք են ցկում Հայաստանի եւ Արցախի պաշտպանական գերատեսչությունների, ինչպես նաեւ բարձրաստիճան պաշտոնյաների կողմից բարբերաբար տարածված ապատեղեկատվությանը։ Այս հրապարակումները մատնացույց են անում մեկ բան. Հայ հասարակությունը մինչև այսօր էլ դեռ ամբողջությամբ չի վերլուծել այդ ապատեղեկատվության պատճառած հնարավոր վնասները եւ դրանց ամբողջ ծավալն ու խորությունը։ Ընդ որում պատերազմից հետո էլ բազմաթիվ դեպքեր կան, երբ պետական այս կամ այն գերատեսչությունը կամա թե ակամա դառնում է ապատեղեկատվության տարածման պատճառ։ Երբեմն դա տեղի ունենում տեխնիկական սխալի հետևանքով, երբեմն տարբեր գերատեսչությունների միջև տեղեկատվական համակարգման բացակայության պատճառով, իսկ երբեմն նպատակ ունենալով թաքցնել սեփական սխալները։ Վերջին օրերին էլ նման օրինակների ականատես եղանք, այն բանից հետո, երբ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը հաղորդագրություն տարածեց, որում ասվում էր. Գեղարքունիքի մարզ ներխուժած ադրբեջանական զինված ուժերը կառուցել են մեծ ապաստարաններ, կուտակել են մեծ քանակությամբ վառելափայտ, բետոնապատել են իրենց դիրքեր տանող ճանապարհները։ Նրանց ակտիվությունը վերջին շրջանում շեշտակի մեծացել է։ Պաշտպանության նախարարությունը անմիջապես հակադարձեց, թե մարդու իրավունքների պաշտպանի գրառման մեջ առկա են մի շարք անճշտություններ, ինչպես նաև պնդումներ, որոնք կտրված են իրականությունից։ Պաշտպանական գերատեսչությունից նաև պնդում են. ՄԻԲ գրառման մեջ առկա այս պնդումները ակնհայտորեն ուղղված են, քանի որ ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների կողմից ինժեներական ակտիվ աշխատանքներ չեն իրականացվում, մեծ ապաստարաններ կամ նոր ճանապարհներ չեն կառուցվել, ավելին նրանց կողմից այդպիսի աշխատանքների փորձերը հաջողությամբ կանխվում են Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների կողմից։ Մարդու իրավունքների պաշտպանը հակադարձեց տեսանյութով, որ ինքից գրառման մեջ ասվում էր, որ ներկայացվում են ապացույցներ Գեղարքունիքի մարզի գյուղերի հարևանությամբ ադրբեջանական դիրքերի ամրացման վերաբերյալ։ Պաշտպանության նախարարությունը տեսանյութերն էլ չհամոզեցին։ Գերատեսչությունը նոր հաղորդագրություն տարածեց, որում նշում էր, թե վերահաստատում է իր դիրքորոշումն այն մասին, որ ՄԻԲ գրառման մեջ առկա են մի շարք կոպիտ անճշտություններ, ինչպես նաև իրականությանը ակնհայտորեն չհամապատասխանող տվյալներ։ Պաշտպանության գերատեսչությունից նաև ՄԻԲ գրասենյակին կոչ արեցին ձեռնպահ մնալ չճշտված տեղեկատվություն տարածելուց։ Ի վերջո բանավեճին միջամտեց փաստերի ստուգման հարթակը։ Լրագրողների խումբը հոկտեմբերի 23-ին և 24-ին այցելեց պաշտպանի մատնանշած Սոտք, Կութ և Վերին շորժակյուղերը և լուսանկարեց այնտեղ ադրբեջանական դիրքերից մի քանիսը։ Փաստերի ստուգման հարթակի լրագրողները, համադրելով տեղում իրենց լուսանկարածն ու տեսածը, նախկինում իրենց արած լուսանկարները դեպքի վայրից, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանի ու պաշտպանության նախարարության փոխադարձ պնդումները եզրակացրել են։ Մայիսից ի վեր ադրբեջանական ուժերը Հայաստանի տարածքում իրականացրել են ամրաշինական, ճանապարհաշինական աշխատանքներ, կուտակել են պաշարներ և պաշտպանության նախարարությունը կեղծում է, երբ ուռճացված կամ իրականությանը չհամապատասխանող է որակում այս մասին մարդու իրավունքների պաշտպանի ահազանգերը։ Մեկ այլ ապատեղեկատվության կիզակետում էլ հայտնվեց կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարությունը։ Անցած շաբաթվա վերջին մի խումբ լրատվամիջոցներ հղում տալով նախարարությանը լուր տարածեցին, թե դպրոցական արձակուրդը երկարաձգվել է 2 շաբաթով։ Նախարարությունը հանդես եկավ հերքմամբ, հայտարելով, թե որոշ լրատվամիջոցներում տեղ գտած տեղեկատվությունը, թե արձակուրդը երկարաձգվել է ևս 2 շաբաթով, չի համապատասխանում իրականությանը։ ԿԳՄՍ Facebook-յան էջում հրապարակված հաղորդագրությունում նաև նշվում էր. ԶԼՄ մեր գործընկերներին հորդորում ենք դրսևորել մասնագիտական պատշաճ գործելաոչ, զերծ մնալով ապատեղեկատվություն տարածելուց։ Որոշ լրատվամիջոցներ ուղղակի հեռացրեցին խնդրո առարկա լուրը, սակայն որոշ լրագրողներ նախարարության Facebook-յան էջում մատնանշեցին, թե համապատասխան տեղեկատվությունը տեսել են հենց նախարարության պաշտոնական կայքի էջում։ Նախարարությունից այս անգամ էլ պարզաբանեցին, թե լրագրողների մատնանշած հաղորդագրությունը նախորդ տարվանն է։ Նախորդ տարվա գրառումը նախարարության էջում ուսումնասիրելիս, սակայն հասկանալի է դառնում սխալի իրական պատճառը։
Նախարարության կայքում հաղորդագրությունների ամսաթվերը որևէ կերպ չեն նշվում, եւ եթե լրագրողը օրինակ նման հաղորդագրություն որոնելիս պատահաբար հայտնվում է անցած տարվա հաղորդագրության վրա, նա որևէ կերպ չի կարող պարզել կամ հասկանալ, որ սա նախորդ տարվա հաղորդագրությունն է։ Սա այն դեպքն է, երբ ապատեղեկատվությունը տարածվում է ոչ թե դիտավորությամբ, այլ պատահաբար տեխնիկական սխալի հետևանքով։ Իսկ նախարարությունը ապագայի համար ճիշտ կլինի, որպեսզի հաղորդագրության տեքստում նշի, թե այս հաղորդագրությունը ինչ ամսաթվով է հրապարակվում, որպեսզի մարդկանց զերծ պահի նման սխալներից։ Ի դեպ, չի բացառվում, որ նույնիսկ հենց կրթության նախարարության սոցցանցային էջերի պատասխանատուն է պատահաբար տարածել այս սխալ հաղորդագրությունը եւ պատճառ դարձել շղթայական այս ռեակցիայի, թեև սա հնարավոր չէ տեխնիկական միջոցներով ապացուցել։ Իսկ կրթության նախարարությունը, թերևս չուզենալով ընդունել սխալը, տարածել էր վերահիշատակածս հաղորդագրությունը։